դադարեցնել։ Ցանկանում եմ ընդգծել ձեզ, որ զինված զինծառայողների ծնողները չեն հավատում պաշտոնական վարկածին, մենք կանդրադառնանք այս հարցին հաջորդ ենթաբաժնում, չեն վստահում պետական իրավասու մարմինների կողմից արտահայտված որոշակի դիրքորոշումների, ունեն մտահոգություն, որ փորձ է արվելու ծածկած դմփոցանել այս գործը, ծնողները համոզված են, որ իրենց երեխաները հրդեհից առաջ կամ արդեն կենդանի չեն եղել, կամ առնվազն անգիտակից են եղել, իսկ բուն հրդեհը ինչ-որ հետքեր թաքցնելու, կամ հասարակության ուշադրությունը բուն հրդեհի միջոցով շեղելու նպատակ է հետապնդում։ Եթե անկեղծ ծնողները ճիշտ էլ անում են, որ չեն վստահում քննության ու պաշտոնական վարկածին, քանի որ դեպքից հետո որոշ շրջանակների դրսևորած հրապարակային հակասական ու ոչ պրոֆեսիոնալ և հակաօրինական վարկագիծը, որի մասին կխոսենք քիչ հետո, տվել են այդ հիմքերը ծնողներին չհավատալու, չվստահել դրանց։ Հաջորդ ենթաբաժնում ձեր ուշադրություն եմ հրավիրում հետևյալ հանգամանքի վրա, որը վերնագրված է գործադիր իշխանության այլ պետական գերատեսչությունների և առանձին պաշտոնատար անձանց կողմից թույլ տրված կոպտագույն խախտումները։ Դեպքի օրը, հարգելի բարեկամներ, և այս ամենի չի նկատմամբ հրավիրում եմ ձեր հատուկ ուշադրությունը, Հայաստանի Հանրապետության կառավարության նիստից ես տպավորություն եմ ստացել, որ իդեմս Հայաստանի Հանրապետության կառավարության գործ ունենք արտակարգ դատարանի հետ, որտեղ տեղի ունենում դատավարություն, որի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես էր գալիս միաժամանակ մեղադրողի և դատավորի դիրքերից, ներկայացնում, թե ինչ է եղել, ովքեր են մեղավոր, ովքեր պետք է պատասխան տան, հանրությանը ներկայացնելով ողբերգության ինչ-որ վարկած։ Ես այս ասուլիսին պատրաստվելիս մեկ անգամ ևս ամբողջությամբ վերընթերցել եմ գործող սահմանադրաիրավական կարգավորումները, և այս առումով հարկ եմ համարում ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ պարզ հանգամանքների վրա։ Առաջին, Հայաստանի Հանրապետության վարչապետը անկախ անձից գործող սահմանադրության, կառավարության կառուցվածքի և գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, որևէ իրավասություն չունի որևէ քրեական վարույթի վերաբերյալ որևէ կարծիք հայտնելու, որևէ տեղեկություն կամ վարկած շրջանառության մեջ դնելու, բացատրություններ ներկայացնելու կամ զեկույցներ ստանալու։ Կառավարության որևէ այլ անդամ նույնպես որևէ իրավասություն չունի որևէ քրեական վարույթի վերաբերյալ։ Կառավարության գործունեության և կառուցվածքի մասին Հայաստանի Հանրապետության